Թուրքական դատարանը հրապարակեց Ստամբուլի Սուրբ Սոֆիայի տաճարը մզկիթի վերածելու Անկարայի իրավունքի մասին որոշումը, ինչից հետո Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ստորագրեց դրա վերաբերյալ հրամանագիրը։ Այդպիսով 1935 թվականից քրիստոնեական ակունքի վերադարձից հետո, իհարկե որպես թանգարան, Սուրբ Սոֆիայի տաճարը վերստին վերածվում է մզկիթի։ Գործնականում ստորագրելով ուղղափառության տաճարի հանդեպ այդ որոշումը, Թուրքիայի նախագահ Էրդողանը սառը սրբազան պատերազմ է հայտարարում քրիստոնեական քաղաքակրթությանը եւ թերևս քաղաքակրթությանն ընդհանրապես, որովհետեւ աշխարհը պետք է կառուցվի կրոնների, քաղաքակրթությունների երկխոսության, ոչ թե բռնափոխումների սկզբունքի վրա։ Էրդողանն ընտրում է երկրորդը հայտարարելով սառը սրբազան պատերազմը։ Նրան այդ քայլից հետ մնալու կոչ էին անում ԱՄՆ-ն, եվրոպական երկրներ, Ռուսաստանի պատրիարքը։ Հետաքրքիր է, որ Մոսկվայից հնչեց լոկ պատրիարքի կոչը քաղաքական մակարդակից կոչեր չեղան։ Մոսկվան այդ իմաստով ամենաբարդ վիճակում է, որովհետև Էրդողանի քայլը էլ ավելի է առերեսել հայերի ցեղասպանության կնիկ դարձած ռուս-թուրքական պայմանագրերի հետ, որոնց 100-րդ տարելիցը լրանում է 2021 թվականին։ Մեծ հաշվով Մոսկվայի առաջ հարցը բավականին պարզ է, Ռուսաստանը մնում է հավատարիմ դրանց եւ այդպիսով դառնում է քաղաքակրթությանը Թուրքիայի հայտարարած սառը պատերազմի մասնակից եւ հանցակից, թե դուրս է գալիս հանցավոր պակտից։ Այդպիսով Մոսկվան առերեսվում է ոչ միայն դաշնակից Հայաստանի եւ հայ ժողովրդի, այլև քաղաքակիրթ մարդկության առաջ պատասխանատվությանը։ Մյուս կողմից, իսկ ինչ է անելու Թուրքիայի հետ այդ մարդկությունը, խոշոր հաշվով իհարկե այստեղ հարաբերակցությունն այլ է։ Այսինքն ոչ թե Թուրքիան ինչ-որ բան է արել, որին պետք է պատասխանել, ընդունել, լռել կամ պատժել, այլ թերևս հենց համաշխարհային կարգում գահավիժելու հեռանկարն է Թուրքիային մղել ագրեսիվ քայլերի, այս դեպքում այլևս քաղաքակրթական բաց բախման։ Էրդողանը դրանով փորձում է կանխել անկումը եւ Ստամբուլը, Կոստանդնուպոլիսը, այստեղ ունի նշանային իմաստ։ Ստամբուլի քաղաքապետի պաշտոնից է սկսել Էրդողանի վերելքը եւ այստեղ է սկսել նաեւ նրա քաղաքական անկումը։ 2019 թվականին նրա գլխավորած ուժը կորցրեց Ստամբուլի քաղաքապետի պաշտոնը, իսկ Էրդողանը հայտարարում էր, որ աշխարհն ուզում է Ստամբուլը վերածել Կոստանդնուպոլսի, որն ինքը թույլ չի տա։ Ինչով է պայմանավորված նրա վախը, դա զուտ քաղաքական շահից բխող երեսպաշտություն է, որի նպատակը թուրքական հասարակության զգացումի վրա խաղալն է, թե աշխարհակարգային գործընթացների գնահատման արդյունք, որում Էրդողանն արձանագրում է Թուրքիայի դերի անխուսափելի անկումը, ինչին հակազդելու համար էլ նա թերևս ստանձնեց բավականին ագրեսիվ արտաքին քաղաքականության պատասխանատվություն։ Ի վիճակի է Թուրքիան կրել այդ պատասխանատվության բեռը, թե այն ոչ թե հեռացրել, այլ գուցե արագացրել է համաշխարհային պատմության հետ Անկարայի առերեսումը։ Նյութի աղբյուր, լրագիր AM Բաբելոնն է եղել մեր Ախոյանը տես, անհետ կորել անցել է չար մշուշի պես։ Եվ ուրեմն, մենք սերել ենք հայկական լեռնաշխարհում Հայկ Նահապետից եւ մեր անունն է հայ։ Մենք հետնորդներն ենք Վանի թագավորության, Երևանդունիների հարստության, Արտաշեսյանների հարստության, Արշակունիների հարստության, Բագրատունիների հարստության, Կիլիկյան թագավորության, Հայաստանի առաջին հանրապետության։ Մենք ճանաչում ենք հայկական ԽՍՀ բացառիկ դերը Հայաստանում կրթության, գիտության, մշակույթի, արդյունաբերության զարգացման գործում։ Մենք Հայաստանի երրորդ հանրապետության հպարտ քաղաքացիներն ենք, Հայաստանի երրորդ հանրապետությունը հիմնադրած եւ Արցախը ազատագրած հայ ժողովրդի զավակները։ Հայաստանի հանրապետությունը Արցախի հայության անվտանգության եւ ազատության երաշխավորն է։ Հայաստանի հանրապետությունը համահայկական պետություն է եւ ներկայացնում է աշխարհի բոլոր հայերին։ Հայ ժողովուրդը պատմական բազմաթիվ արհավիրքներ հաղթահարելու
եւ 21-րդ դար հասնելու ուժ եւ կարողություն է ձեռք բերել այն հմտությունների, գիտելիքի եւ հատկանիշների շնորհիվ, որոնք զարգացրել է պետականություն ունենալու շրջանում։ Այս պատմական գիտակցության վրա հենվելով է, որ հայ ժողովուրդը մեծ եղեռնից անմիջապես հետո կարողացավ վերստեղծել իր անկախ պետությունը։ Հայկական պետությունը հայ ժողովրդի գոյության եւ զարգացման միակ երաշխավորն է։ Հետևաբար հայկական պետությունը պետք է գոյություն ունենա հավիտյան, որովհետև հայ ժողովուրդը պետք է գոյություն ունենա հավիտյան։ Ազգային արժեքներ։ Հայ ժողովրդի ազգային արժեքներն են հայոց պետականությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, հայոց բանակը, հայ ժողովրդի պատմությունը, բանահյուսությունը, էպոսը, հավատալիքները, լեգենդները, առասպելները, հայոց լեզուն եւ գրերը, հայ գրականությունը, ներառյալ թարգմանական գրականությունը, գիտելիքը, գիտությունը, համահայկական ներուժը, հայկական սփյուռքը, հայրենիքը, ընտանիքը, անհատը, հայ առաքելական Սուրբ եկեղեցին, հայ կաթողիկ եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցին, քրիստոնեությունը, հայ աշուղական, գուսանական, ժողովրդական, դասական, հեղինակային եւ էստրադային երաժշտությունը, հայկական պարարվեստը, հայկական կերպարվեստը, հայկական բեմարվեստը, հայկական ճարտարապետությունը, հայրենի բնաշխարհը իր կենսաբազմազանությամբ, առաջադիմությունը, ազատասիրությունը, ինքնասիրությունը, հյուրասիրությունը, կրթասիրությունը, աշխատասիրությունը, օրինապահությունը, հարգանքը եւ հանդուրժողականությունը ուրիշ մարդկանց, ժողովուրդների, կրոնների նկատմամբ, եղբայրական զգացմունքները եւ հարաբերությունները Հայաստանում եւ Արցախում ապրող ազգային փոքրամասնությունների նկատմամբ եւ անկախտելի միությունը նրանց հետ արտահայտված Հայաստանի Հանրապետության եւ Արցախի քաղաքացիությամբ։ Հայկական խոհանոցը, նյութական եւ ոչ նյութական ժառանգության բոլոր այն նմուշները, որոնք արտահայտում, պատկերում, նկարագրում կամ խորհրդանշում են հայ ժողովրդի վերը նկարագրված ազգային արժեքները։ Հաջորդ ենթավեռնագիրը այս ուղերձում հետևյալն է՝ ազգային նպատակներ։ Հայ ժողովրդի ազգային նպատակներն են հայկական պետության հավիտենության համար անհրաժեշտ գաղափարական, անվտանգային, հանրային, քաղաքական, իրավական, տնտեսական, ժողովրդագրական, միջազգային, կրթական, ինտելեկտուալ, մշակութային, ինստիտուցիոնալ պայմանների ապահովումը։ Արցախի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչումը առանց որևէ սահմանափակման։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, հետևանքների հաղթահարումը եւ վերացումը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, ազատության եւ երջանկության, ինչպես նաեւ հանրահռչակ մյուս իրավունքների ապահովումը եւ պաշտպանությունը։ Օրենքի առաջ բոլորի հավասարությունը, կանանց եւ տղամարդկանց իրավահավասարությունը, հանրային պետական, տնտեսական կյանքում ներգրավվելու կանանց եւ տղամարդկանց հավասար հնարավորությունների ապահովումը, իրավունքների պաշտպանության եւ պարտականությունների կատարման վրա հիմնված ազգային միասնության հաստատումը։ Հայ ժողովրդի ազգային պետական ինքնության, ինքնիրույնության եւ ինքնիշխանության պահպանումը եւ զարգացումը, ներառյալ ազգային ինքնության վերականգնումը եւ զարգացումը ազգային ինքնագիտակցությունից հեռացած եւ հեռացող ու ընդհանրապես հայության շրջանում հայոց լեզվի իմացության մակարդակի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցողների թիվը էապես մեծացնելու միջոցով։ Համահայկական ներուժի համախմբումը ազգային նպատակների իրագործման շուրջ հանուն ազգային արժեքների պահպանման եւ զարգացման։ Հաջորդ երթավեռնագիրը, որ տեղադրել եմ այս ուղերձում, կոչվում է համակեցության համահայկական կանոններ։ Առաջին, բռնությունը պետք է բացառվի ներհայկական որևէ հարցի լուծման գործիքակազմից։